խավար էր, մշուշ։ Կարծես ամեն բան նորից խառնվեց։ Պարոնիս բույրն էի շնչում գրգի մեջ, նրանից ասես հենց սերն էր բորում, ու տարածվել էր բույրը պարոնիս տիկնոջ գրգի մեջ։ Տիկինս, գժվել էիք, այդ ինչ արեցիք, մոռացել էիք, հա, որ ձեզ սիրում եմ ինձնից առավել։ Բայց ինչ եմ արել, ես կարոտել էի ձեզ, իսկ իմ կարոտը զսպել չեմ կարող։ Պարոն, ինձ ասեք, դժգոհ եք ինձնից։ Չէ, դուք մնացիք փոքրիկ աղջիկն իմ, իմ երազների փոքրիկ դիցուհի։ Բայց տիկին, խնդրում եմ, մենակ դուրս չգաք այն էլ անձրևին և ոտապոպիկ։ Հո, իմ սեր, պարոն, ծիծաղելի եմ, անգամ չեմ հիշում, ոնց են ոտքերս փախել իմ տանից, որ փնտրեն սիրուն իր համար շատ թանկ, և ոտապոպիկ, չեմ էլ հասկացել, թե ոնց եմ դուրս վազել։ Բա որ չգտնեիք, բա որ չլինեի, իսկ ինչ եք կարծում, ձեզ չեմ ճանաչում, թե մտածում էիք կնեղացնեմ ու հանգիստ կմնամ։ Վարի չեցրեք ինձ, ձերքերը թոքնեց, մի քիչ էլ տիկին, թողեք վայելեմ շունչը ձեր այդ ջեր։ Դե ինչ, գնում եք, և ուր ենք գնում։ Տիկին, կհաճեք հրամայել ինձ։ Իհարկե, պարոն, ձեր տուն ենք գնում, ես էլ թող մնամ ձեր կողքին հավետ, որ չնեղացնեմ։